Այս գրաֆիկաները ձև եւ կերպարանք շարքից են, որ Հարություն Կալենցը 1960-ականներին է ստեղծել։ Սրանք Կալենց թանգարանի հավաքածուի մաս են կազմում եւ առաջին անգամ են ցուցադրվում։ Սա էլ Կալենցի 1965 թվականին արված ինքնադիմանկարն է։ Կալենց թանգարանի այս սրահում ներկայացված աշխատանքները մասնավոր հավաքածուներից են։ Դրանց մի մասը վերջին տարիներին արդեն ցուցադրվել է, մի մասն էլ ծանոթ է վերատպություններից։ Սակայն կան կտավներ, որոնք միայն մեկ անգամ են ցուցադրվել։ 1962 թվականին Հարություն Կալենցի Հայաստանում միակ անհատական ցուցահանդեսի ժամանակ։ Այդպիսի ցուցահանդեսը օգնում է քեզ հասկանալ, թե նկարների բիոգրաֆիան ինչպես է զարգանում, ինչպես են ապրում նկարները, արդյոք կա շարժ, տեղափոխվում են այդ նկարները Հայաստանից դուրս, թե մնում են տներում։ Այսպիսի ցուցահանդեսները թույլ են տալի մեր հանդիսատեսին տեսնել այն նկարները, որոնք թաքնված են, և մյուս անգամ, արդեն չգիտեմ, միգուցե 100 տարի հետո հնարավորություն կլինի նորից կազմակերպել կամ ցույց տալ այդ կտավները։ 5 տարի առաջ, երբ բացվում էր Կալենց թանգարանը, Մշակույթի նախարարության և Հայաստանի ազգային պատկերասրահի հետ համատեղ կազմակերպված մեծ ցուցահանդեսով ներկայացվեցին մասնավոր հավաքածուներում և թանգարաններում գտնվող Կալենցի աշխատանքները։ Այս անգամ ցուցադրված են կտավներ 24 անհատական հավաքածուներից։ Այս ցուցահանդեսի կազմակերպումը Կալենց թանգարանի տնօրեն Լարիսա Կատասանովային հնարավորություն է տվել ծանոթանալու այն մարդկանց ու ընտանիքների հետ, ովքեր մոտ էին Կալենցների հետ։ Հետաքրքիր պատմություններ և հիշողություններ ունեն և անձամբ նկարչից են ստացել կտավները։ Պորտրետների շարքը 90% բոլոր այն մարդկանց են, ովքեր եղել են նորեկող ժամանակին, Ֆրանսիա, Եգիպտոս, Պարսկաստան, Լիբանան։ Եվ այս ցուցահանդեսի ներքո մենք նույնպես նախատեսում ենք հանդիպումներ և այդ մարդկանց հետ, որ իրենք պատմեն իրենց պատմությունները և ընդհանրապես հանդիպումներ կազմակերպենք, որպեսզի հասկանանք, թե ինչպես էին առաջանում կոլեկցիաները Սովետական Միության ժամանակ, և ինչպես էր դա զարգանում, և ինչ վիճակ է անհատական կոլեկցիաների այսօր Հայաստանում։ Այս 5 տարիների ընթացքում Հարություն Կալենցի նկարներից 7-ն արդեն Հայաստանում չեն։ Կալենցի կտավներն առհասարակ բավական ծրված են, ամենամեծ հավաքածուն ընտանիքին է պատկանում։ Մոսկվայում Կալենցի աշխատանքների լուրջ հավաքածու է ունեցել ֆիզիկոս Արտեմ Ալիխանյանը։ Նրա մահվանից հետո, սակայն, կտավներն աշխարհով մեկ են ծրվել։ Նկարների այդ ծրվածությունն է նաև պատճառներից մեկը, որ այսօր քիչ չեն կեղծ Կալենցները։ Հելացի մարդիկ ասում են, որ մի բանի վերջը դա լինում է մի ուրիշ բանի սկիզբ։ Կյանք շարք Արմինեն սկսեց Հարություն Կալենցի մահվանից հետո և սկսեց մահվան մասին խոսքերով։ Ինքը նկարեց մի մեծ կտավ, որը կոչվում էր Ռեքվիեմ։ Նա նկարեց այդ կտավը 2 տարի հետո Կալենցին կորցնելուց հետո և իր խոսքերով, ինչպես որ նա էր պատմում, հակնելով սև զգեստը, մտավ իր արվեստանոց, որպեսի փորձի գտնի իր ճանապարհը և հայտնի աշխարհին իր սեփական կյանքը, իր սեփական մտորումները։ Շարքի վրա Արմինե Կալենցը 13 տարի է աշխատել և միայն 1980 թվականին 60 տարեկանում ներկայացրել իր առաջին անհատական ցուցահանդեսով։ Կյանքի շարքում նկարչուհու ապրումներն են, մտորումներն ու մարդկային կյանքի իմաստի իր ընկալումները։ Ես մեծ կորուստ էի ունեցել, ես տեսել էի իմ մահվան իրական դեմքը, գրում է Արմինե Կալենցը, ապա շարունակում, որ իր վրցին արդեն որոշակի և ինքնուրույն մտածողությամբ էր աշխատում։ Մտքերի ամփոփում էր, ոչ ոք այլևս չէր կարող ներգործել ինձ վրա, ամբողջ գործերի մեջ առանցքային թելի նման գնում է միայնության զգացումը։ Արմինեն աշակերտն էր Կալենցի, սակայն մի լրիվ այլ մարդ ենք տեսնում։ Սա մինչև Կալենցի մահը աշակերտ էր, մահվանից հետո մի ուրիշ նկարիչ է, մի ուրիշ հզոր, ամուր, մտածող, փիլիսոփա, արվեստագետ է, որը արդեն իհարկե դպրոցը Կալենցյան է, բայց ինքը ունի լրիվ իր դպրոցը, իր մտածելակերպ։ Հարություն Կալենցի կտավները անհատական ցուցահանդեսից և Արմինե Կալենցի կյանքի շարքի ցուցահանդեսները Կալենց թանգարանում կշարունակվեն 3 ամիս։
Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։